Այս տարածքային բաժինը, որ մենք բացում ենք, սա ձեզ համար է, սիրելի ժողովուրդ։ Մենք խնդրում ենք ձեզ, որպեսզի դուք լինեք մեր կողքին, անընդհատ հարցեր ունեք, գաղափարներ ունեք, եկեք մեզ ասեք դրանց մասին, մենք միշտ ձեզ կլսենք, որովհետև դրանում է մեր ուժը լինելու, որ մենք իրար լսենք։ Մի բան է, երբ որ դու Երևանում, մայրաքաղաքում նստած գրում ես ցանկություններդ, ծրագրերդ, բայց դրանք պետք է միշտ ճշգրտես տեղերում, ժողովրդի հետ խոսալուց։ Այդ գործընթացում ծնվում են շատ կարևոր գաղափարներ։ Գավառը մշտապես եղել է հայոց պատմության առանցքային տարածաշրջաններից, քաղաքներից մեկը։ Եվ վստահ եմ, որ Գավառը իր ուրույն մասնակցությունն է ունենալու Հայաստանը ոտքի կանգնեցնելու գործընթացում եւ միասին հաջողելու ենք եւ վերջում տարիներ անց շատ ավելի պատվով ենք հիշելու հայոց պատմության այս ժամանակաշրջանը։ Մարդը ստիպված գնում է երկրից դուրս, որպեսզի վաստակի իր ընտանիքի հացը, որպեսզի կարողանա իր ընտանիքը արժանապատիվ պահել։ Այդպես չպետք է լինի։ Մենք պետք է մեր երկրում ունենանք այնպիսի պայմաններ, որ մարդը իր ապագան տեսնի այստեղ։ Հզոր Հայաստանը պետք է կառուցվի հզոր մարդկանցով, որոնք այսօր ներկա են։